Սերնյուսը գրում է. Սիրված երկեչարը Մասատրյան նովան ժամանակ հերասավ կյանքից, ունի 3 որդի և 1 դուստր։ Որդիներից Արտաշը և Տիգրան այս պահին գտնվում են Ամերիկայում և այնտեղ ծավալում են իրենց գործունեությունը։ Նրանք քույր ունեն, ում անունը Զվարթ է, ով ևս ԱՄՆ-ում է։ Արամի մյուս որդին Սեթրակը տարիներ առաջ կյանքից անժամանակ հեռացավ։ Սեթրակն ու Տիգրանը երկվորյակ եղբայրներ էին։ Նրա մահից հետո լուրեր էին շրջանառվում, որ Սեթրակին թունավորել են, սպանել են, սակայն ինչպես Տիգրան է նշել, նա ճանապարհին գիշերը մեքենա վարելիս ղեկի վրա քնել է ու վթարի հետևանքով մահացել։ Նրա մահից տարիներ անց նրա կինը, Կարմենը, որոշեց իր կյանքը նորից սկսել կրկին ամուսնանալով։ Սթարնյուսը որոշել է խոսել այս մասին և Արամ Ասատրյանի մահացած որդու կնոջ և ներկայիս ամուսնու լուսանկարներ հրապարակել։ Կարմեն ամուսնու մահից տարիներ անց ամուսնացել է Ամերիկայում բնակություն հաստատած Արտակ Մկրտչյանի հետ, ով մասնագիտությամբ բժիշկ է։ Կարմեն ու Արտակն այսօր ունեն իրենց կլինիկան, որտեղ իրականացնում են էսթետիկ միջամտություններ։ Մեր ունեցած տեղեկությունների համաձայն նրանք նաև համատեղ դուստր ունեն, ում անվանակոչել են Էլիզաբետ։ Նշենք, որ վերջերս եղել է Էլիզաբետի մկրտությունը։ Նշենք, որ օրերս համացանցը խոսում էր Սեթրակի որդու անակնկալ ամուսնության առաջարկից, որը նա արել էր իր ընկերուհուն։